Բարի երեկո, սիրելի գաղափարակիցներ, Facebook-յան ընկերներ, սիրելի հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ ժողովուրդ ջան։ Սիրելի մարդիկ, շատ հանգիստ, առանց ջղայնանալու կփորձեմ, ինձ թվում է իմ մոտ կստացվի, որպեսզի հունից չելնեմ եւ շատ հանգիստ, մի երկու ոռնոսների, վնգստոսների ժողովրդական լեզվով ասած հաչոցների, մի երկու բառով անդրադառնամ։ Առաջինը թե ինչու եմ մասնակցել պատարագին, Իսյանենյան, առաջին այդ հարցին եմ ուզում պատասխանեմ, շատ լավ եմ արել։ Ուզում եմ սեզ մի բան ասեմ, հատուկ ոռնացողների համար, ոչ թե մենակ ես, իմ նման տասնյակ հազարավոր, 100,000-ավոր քաղաքացիներ, ես այդ 100,000-ավոր քաղաքացիների ամենայն վերջի շարքերում եմ կանգնած, գնում է Հայաստանի իրական առաջնորդ Նիկոլ Փաշինյանի հետևից, գնում է իր հետևից, հասկանում եք, իրեն հնչեցրած ամեն հորդոր, ամեն կոչ, մենք վերաբերվում ենք այդ կոչերին ամենայն բարձր հարգանքով եւ պատասխանատվությամբ եւ գնում ենք այո այն անգրակի հանուն գիտես հատուկ են աբիժնիկների համար եմ ասում այո մեծ հպարտությամբ գնում ենք այո հենց այդ կոչերի հետևից որովհետեւ գնալով Նիկոլ Փաշինյանի հետևից գնում ենք մեր սեփական պետության հետևից գնալով Նիկոլ Փաշինյանի հետևից գնում ենք արդարության, մաքրության, ժողովրդավարության, հարստության, ուժեղացման, զարգացման այդ ամեն ինչի իր հետևից գնալով մենք գնում ենք այդ ամեն ինչի հետևից գնում ենք մեր սեփական պետությունը հավերժ հավիտյան լինելության հետևից մենք այս պետության թշնամին չենք մենք 10-20 հազար դրամանոց չգիտեմ մուրասկանի նման այդ թալանչիների հետևից գնացողները չենք սիրելի հայրենակիցներ հանգիստ ոչ ներվայնանալու են ոչ է ցանկություն ունեմ ներվայնանալու ասել ենք եւս մեկ անգամ մեր ասածները վերահաստատում ենք մեզ բոլորիս հայտնի լրատվամիջոցները ոչ թե լրատվամիջոցները այլ փողով Հայաստանի Հանրապետությունից թալանված միլիոններով վճարվող եւ հայ մարդու հետ կապ չունեցած այս օտարի լանթերի համար ծառայություն մատուցող այդ մի քանի հոգի իրենց լրատվամիջոց կոչվածներ կա դրանք տարբեր վերնագրեր են գրում տարբեր վերնագրեր ես ուզում եմ այդ վերնագրերին ցեզ մի հատ շատ կարճ պատասխանեմ տասնյակ հազարավոր հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ մարդիկ այս կիրակել են մասնակցելու Տեր Արամի կողմից մատուցվող պատարագին հաջորդ կիրակել ամեն կիրակի ինչքան որ պետք կլինի այնքան են մասնակցելու եւ մասնակցելով Տեր Արամի կողմից մատուցվող պատարագի հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ մարդիկ իրենց մասնակցությամբ նաեւ Աստծո տունը Արևանգված Աստծո տունը կտրիչ ծայրապետի կողմից ազատելու են կտրիչ ծայրապետից եւ իր խուլիգան բանդայից հասկացաք անձամբ ես եւ իմ նման հազարավոր քաղաքացիներ կտրիչ Ներսիսյանին հստակ մի ուղերձ ունեն քո ամեն մի ոտնաձիգությունդ քո ամեն մի կապրիզնությունդ օգտագործում է քո դեմ կտրիչ ծայրապետ ուխտակրոնությունը խախտած շնացած կտրիչ ծայրապետ դու մի տհաճ ազնվորություն ես որ դու տասնյակ տարիներով դա ես միշտ ասելու եմ էսի սա իմ վերնագիրն է որ դու տասնյակ տարիներով ոչ լեգիտիմ ընտրված իշխանություններին կեղծիքներով ընտրված իշխանություններին հայ մարդկանց հավատացյալ մարդկանց Երևանի սրտում կրակած սպանած ընտրված կեղծիքներով ոչ լեգիտիմ իշխանություններին հնազանդ ծառայություն ես մատուցել հարգանքը բարձր մակարդակի պահելով բայց լեգիտիմ իշխանության հետ չես համակերպվում պատերազմ ես հայտարարել լեգիտիմ իշխանությանը
Ձայն Աստծո ձայն բազմած։ Չես համակերպվում Աստվածաշնչում գրված այդ խոսքի հետ։ Չես համակերպվում։ Կասկածի տակ դնելով ժողովրդի լեգիտիմ իշխանությունը, չհամակերպելով ժողովրդի սեփական իշխանության հետ։ Լեզուդ քսել ես ոտների տակ եւ ավել պակաս ոռնալով ման ես գալիս։ Չես խնայվելու։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ մարդիկ քեզ չեն ներելու, քեզ չեն ներելու եւ թույլ չեն տալու, որ դու Աստծո տունը օգտագործես, այս պետությունում ինչքան թալանտ չի կա, դրանց շահերը սպասարկելու համար։ Թույլ չեն տալու, որ դու Աստծո տունը օգտագործես, այս պետությունը իրենց ազնական հարստության համար օգտագործած թալանչիների համար։ Թույլ չեն տալու, որ դու Աստծո տունը օգտագործես եւ այս պետության մեջ ապրած քաղաքացիներին սպանածների շահերը սպասարկելու համար։ Թույլ չեն տալու։ Կարճ եւ կոնկրետ թույլ չեն տալու, որ դու Աստծո տունը խուլիգան բանտայի շահերը, թալանչի մարդասպանների շահերը սպասարկելու համար օգտագործես։ Կտրիչ ծայրապետը եւ Տեր Արամը տարբերվում են նրանից, որ Տեր Արամը ծառայում է Աստծուն, որ Տեր Արամը քարոզում է Աստվածաշունչը։ Իսկ կտրիչ ծայրապետը ծառայում է Ռոբիկին, Սերժիկին։ Դաժե ծառայում է Վարդանիկին։ Վարդանիկին է ծառայում։ Ռուսաստանաբնակ օլիգարխին է ծառայում, ինչա 2 կոպեկ փող արխովը տվել։ Ռուսաստանաբնակ օլիգարխին է ծառայում, Տաշիր Սամվելիկին։ Եվ ինք իր ծառայությունը հստակ, բարձ, ապաշխարա սենց բացայտ արտահայտվում է։ Ինչով է արտահայտվում։ Որովհետև Տաշիր Սամոյի ձեռը ջեբը դրած լուսանկարը Հիսուս Քրիստոսի սրբապատկերից ավելի մեծ տեղ է զբաղեցնում Սուրբ Էջմիածնում։ Ձեռը ջեբը դրած։ Քյարթ ես դու Տաշիր Սամվելիկ։ Այդ ինչ մի ձեռը ջեբը դրած նկարվել ես։ Մի հատ կտրիչ ծայրապետը մեծ ոգևորությամբ քո այդ տահաճ չգիտեմ լուսանկարը փակցրել է Սուրբ Էջմիածնում Աստծո տան մեջ։ Մտեք Էջմիածին, տեսեք, որ Տաշիր Սամվելի լուսանկարը ավելի մեծ տեղ է զբաղեցնում, քան Հիսուս Քրիստոսի սրբապատկերը։ Էդ է կտրիչ Ներսիսյանը։ Էդ է կտրիչ Ներսիսյանը։ Ինչքան խուլիգան կա, բոլորի համար ծառայություն մատուցի։ Ինչքան թալանտ չկա, բոլորի համար ծառայություն մատուցի։ Ինչքան մարդասպան կա, բոլորի համար ծառայություն մատուցի։ Ինչքան ալիգարխ կա, իրանց քարոզն անի։ Աստվածաշնչով պետք է քարոզի, եթե կտրիչ Ներսիսյանը Ռոբիկի, Սերժիկի, Տաշիրի, Վարդանիկի քարոզով է զբաղված։ Այ Աստվածաշունչը Տեր Արամը պետք է քարոզի, ու Տեր Արամն է քարոզում։ Աստծունով պետք է ծառայի, որ կտրիչ Ներսիսյանը ծառայում է Վարդանիկին, ծառայում է Քոչոյին, ծառայում է ալիգարխին ռուսաստանաբնակ, այս թալանչիներին։ Իհարկե Տեր Արամը պետք է Աստծուն ծառայի, եւ Տեր Արամն է Աստծուն ծառայում։ Դրա համար մենք գնում ենք Տեր Արամի հետևից։ Մենք գնում ենք Տեր Արամի հետևից եւ օրհնվում ենք։ Եվ բարձր պատասխանատվությամբ ենք գնում։ Եվ այո, որևէ մեկը Տեր Արամի կողմից Աստծո ծառա, Աստվածաշունչը քարոզող, Տեր Արամի կողմից մատուցվող պատարակը չի կարող հարամել, չի կարող խանգարել։ Տասնյակ հազարավոր հավատացյալ մարդկանց անդորը չի կարող խանգարել։ Ես սա, որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, ես սա ուղղակի վարձու կիլլերներին զգուշացնում եմ։ Դուք ոչ մեկդ չեք կարալու, ձեզ մոտ չի հաջողվելու Տեր Արամի, ով ծառայում է Աստծուն, ով քարոզում է Աստվածաշունչը, այլ ոչ թե քարոզում է Տաշիր Սամո Քոչո, այլ ոչ թե ծառայություն է մատուցում թալանչիներին։ Դուք կտրիչի նման էլի։ Վարձու խուժաններ, անկաշների տող արեք։ Ձեզ վարձողները ձեզ չեն փրկելու։ Մեկն էլի ձեզ վարձողներին փրկի։ Սա սպառնալիք չէ։ Սա սպառնալիք չէ, սա հանգիստ զգուշացում է ձեզ։ Չեք ներվելու։ Հանգիստ պահեք ձեզ։
Ձեր գիտեք ինչ, հասկանում ենք, որ ձեզնից ոմանք շատ լավ է ճանաչում, հասկանում ենք, որ ձեզնից ոմանք ոգևորվել են ժողովրդավարությունից, հասկանում ենք, դուք հո լավ գիտեք, արա դուք մեզնից ավելի լավ գիտեք, ինչ է նշանակում ժողովրդավարությունը, ու դուք ապրում եք ու վայելում եք այդ հաճույքը, դուք այս պետությունում ապրում եք ու վայելում եք ժողովրդավարության հարստությունը, այդ հաճույքը, այդ հարստությունը դուք վայելում եք, ուղղակի ձեզնից ոմանք ոգևորվելով ժողովրդավարության այս հարստությունից, այդ ես, դու, կտրիչ ծայրապետը, քոչո մոչոն չեն, բերել ես արժեքը, այս արժեքը, այո սա հենց վարչապետ Նիկոլ Փաշինյանի սեփական ձեռք բերած արժեքն է, որ ինքն է այդ արժեքը բերել, ինքն է ստեղծել, ու մենք բոլորս վայելում ենք այդ արժեքը, մենք բոլորս ապրում ենք այս արժեքների մեջ, բայց նայած ով ոնց է անցալել այս արժեքը, ով ոնց, նրանք ովքեր այս արժեքը թույլություն, վախկոտություն են համարել, կամ չգիտեմ, իրանց ձևերով ինչ-որ մի հատ ուրիշ ձև են հասկացել, ու իրանք կարող են բոլոր կարմիր գծերը հատեն, ու իրանց դնեն ամենահամարձակ տղու տեղը, ու որտեղ ինչ ուզեն են էլ ասեն, խոսան, որտեղ ոնց ուզեն իրանց պահեն, սիրելի եղբայրներ, չարաչար սխալվում եք, չարաչար սխալվում եք, դուք չեք կարա ոգևորվեք ժողովրդավարության հարստությունից, դուք չեք կարա ոգևորվեք խոսքի ազատության հարստությունից, այս խոսքի ազատությունը, այս պետությունում ստեղծել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խոսքի ազատությունը վարչապետ Նիկոլ Փաշինյանն է, դա իր սեփական ձեռքբերումն է, ինքն այդ խոսքի ազատությունը տարածել այս պետությունով մեկ եւ այս պետության մարդիկ բոլորն էլ օգտվում են այդ ազատությունից, բայց նրանք ովքեր այս ազատության, խոսքի ազատության կարմիր գծերը կանցնեն ու ասենք փորձեն իրանց մոմենտով ինչ որ սադրանքներ հրահրեն, ինչ որ անկանոն շարժումներ անեն, ինչ որ անբարոյական խոսույթներ արտահայտվեն ու իրանց ճակատը մենք պետք է համբուրենք, չարաչար սխալվում եք Խոսքի ազատությունն էլ ամեն ինչ ունի իր կարմիր գիծը, խոսքի ազատությունն էլ ունի իր կարմիր գիծը, և խոսքի ազատության կարմիր գծեր անցնողները չեն ներվելու քաղաքական մակարդակով, սա յութունեք ի գիտություն, որպեսզի ձեր մոտ էլիտը հենց, չգիտեմ, արմիծիկա չխմեք, այս պետության մեջ ամենահամարձակը ձեզ զգաք, ոգևորվելով խոսքի ազատությունի գաք կուրաժի տնեք, ու մի հատ եք գնաք իրիկուն ուղիղ եթերներ անեք, ձեր արարքից ոգևորված, ասեք այ տեսակ մենք ենքան կանք, այնց այդ բառապաշարով էլ ասում են, ենքան կանք, որտեղ ինչ ուզենք են էլ կանենք, որտեղ ուզենք ընդեղ էլ կմտնենք, ինչ պատառակ ուզում ալնի մեր ձևերով սենց հարամ կանենք, կանգանենք, մեզ էլ բանասող չի կարալնի, հա, եթե ձեր մեջ միջև հիմա դենց մտածողներ կան, ու պատրաստվում են ինչ-որ հենց անկանոն շարժումներ անեն, անցնելով կարմիր գծերը, քաղաքակիր մակարդակով, ոչ ոք չի նևելու, սա ընդունեք ի գիտություն, սիրելի ոգևորված ազնվորություններ, այդ որ դուք հենց ոգևորվել եք ու ձեզ այս պետությունում ամենահամարձակ, ամենաուժեղ տղու կերպարի մեջ եք մտել, ասել ենք, ասում ենք և ասելու ենք, եթե ուժին է խոսքը գնում, համարձակությանն է գնում, ասում ենք ուղիղ հստակ ձեզ, ես ինձնից և իմ նման տասնյակ հազարավոր, 100 հազարավոր մարդիկ իրենցից ուժեղը և համարձակը ոչ մեկին չեն պատկերացնում, ցանկություն է չունեն պատկերացնելու, կեցե իրական Հայաստանի Հանրապետությունը, կեցե հայ մարդը, կեցե խաղաղությունը, կեցե ժողովրդավարությունը, կեցե հայ մարդու սրբավայրերը,
Աստծո տները, եկեղեցիները, որ շատ շուտով ազատվելու են կտրիչ ծայրապետի ներողություն, բայց այլ տարբերակ չկա, կտրիչ ծայրապետի եւ իր մաֆիայի արևանգությունից։ Կեցե հայ առաքելական հավատարիմ հետևող հավատացյալ մարդիկ, որ այլևս թույլ չեն տալու, որ իրենց սրբավայրերը կտրիչ ծայրապետի կողմից օգտագործվեն, շահարկվեն թալանչիների շահերը սպասարկելու համար։ Թույլ չեն տալու։ Մենք ասում ենք ուղիղ եւ հստակ, այո, մենք իրական Հայաստանի իրական առաջնորդ Նիկոլ Վավուայի Փաշինյանի հորդորներին, կոչերին ամենան պատասխանատվությամբ ենք հետևում եւ ամենան պատասխանատվությամբ ենք վերաբերվում եւ այո, իր ցանկացած հնչեցրած կոչ մենք կանգնանցենք այդ կոչի թիկունքին։ Այո, ինչ կա զարմանալու, ինչ կա, անկախ նրանից շարքային քաղաքացի կլնենք, անկախ նրանից կուսակցության անդամ կլնենք, անկախ նրանից ինչ-որ միտեղ աշխատող կլնենք, անկախ նրանից, չգիտեմ, աջակից կլնենք, անկախ ամեն ինչից։ Մենք եղել ենք շարքային քաղաքացի, հետո եղել ենք կուսակցական, հետո եղել ենք աշխատող, էլ է ձևական բաները դադարեք, այլանդակ լրատվամիջոցներ, սադրիչներ, այս պետությունից թալանված գումարներով հայ մարդկանց սադրողներ։ Այո, դուք վճարվում եք այս պետությունից թալանված գումարներով եւ գիտեք անկանոն շարժումներով գալիս են, գիտեք խնդիրը ինչն է, գալիս են լրթավարի գորգորում են, հերթել չեն տալի, հացը տալիս են, շնչա կտուր եղած, շունչները փչում է, չես էլ հասկանում ինչ են խոսում։ Հարցը տալիս են ու չէ, այնքան անկուլտուրական են, չեն էլ լսում, որ իրանց տված հարցը դիմացինը պատասխանի։ Գալիս են գորգորում, ոգևորված, դες այնքանա որ իրանց տերերը ասեն, հա լավ եք աշխատում։ Ոգևորված գորգորում են։ Հետո որ մի հատ բարձրատոնայությամբ իրանց արձագանքում էր, հայ բուդուն, ասում ես գոռում են մեր վրա, հարձակվում են մեր վրա, որ ասենք տեսախցիկներից հետո մի հատ ասում ես արի ստեղ, ի՞նչ ես քեզ պամարա։ Կուրկուրի ցակ դարած, ասում դե մեր աշխատանքն է, դե մեր աշխատանքն էլի։ Այդ կողնորոշվեք կարա։ Կոնորոշվեք, հանգստացեք, մեծ կարգիր ավիրեք ձեզ, այդ թափթփվածներ։ Ամենալրջությամբ եմ ասում։ Ես չգիտեմ իմ գաղափարակիցների կողմից ես կքննադատվեմ, ինչ կնեմ, ինչ չեմ, իմ կուսակցական ընկերների կողմից կքննադատվեմ, թե չեմ քննադատվի, բայց ես ինչպես միշտ իմ լեքսիկոնով, իմ ոճով ես ասում եմ։ Զգուշացնում եմ, քաղաքակիրթ մակարդակով։ Ոչ ոք չհամարձակվի ժողովրդավարության կարմիր գծեր անցնի։ Ու ինչ-որ տեղ հայտնվի, ուղորդված, ինչ-որ տեղեր հայտնվի, փորձի սադրել, փորձի անկանոն շարժումներ անելով, անկանոն խոսույթներ, սենց բարբաճի, չփորձեք, կարմիր, այո, հենց ժողովրդավարության կարմիր գծեր անցնողները չեն ներվելու, սա քաղաքի մակարդակով ձեզ զգուշացում, բոլա հերիքա, մենք այս ազգը հո դատապարտված չի ձեր նազ ու տուզը տանելով, այս ազգը դատապարտված չէ խուլիգան մաֆիայի նազ ու տուզը տանելով, այս ազգը դատապարտված չէ մաֆիայի կողմից, այդ մաֆիայի կողմից ուղղորդվող այդ տասովչիկների նազ ու տուզը տանելով, դատապարտված չէ ազգարա, անգաշներիդ օղ արեք, ձեզ ուղղորդողները ձեզ չեն փրկելու, մեկն է լինի, ձեզ ուղղորդողներին փրկեն, արա ոչ քոչոնա ձեզ փրկելու, ոչ շերժիկը, ոչ այն ռուսաստանբնակ ալիգարխը մեկը կա է, այն որ եկել էր Հայաստանի Երևանում կուրաժիտ էր գալի, մենք մեր ձևերով, այն որ պետությունը իր ձևերով մի ասել չափալախեց, հիմա օրը 24 ժամ պետության հանն է հոտը զգում է, պրոստը մլիարդներ ունի, իր այդ մլիարդները, այո, թող այդ մլիարդները այս պետությունում ծախսվի, այո, թող միտինգներ անեն, թող մարդիկ հավաքեն, թող իրաց մեքենաները գնան բեզալցակայան զապրավկե կանեն, լիսկավորեն, թող տեղ գնան, թող իր այդ մլիարդները, որ սենց ծախսվում է, այս պետությունում է ծախսվում, վերջում գնում է պետության բյուջե,
թող ծախսվի։ Մեզ ձեռատա, ինձ ձեռատալի։ Արեք, միտինգներ արեք, մեկը ամեն միտինգ ծախսա։ Առանց փողի դուք չեք կարող շարժանել։ Խիտ մտածում եք, ասենք, այն որ վարչապետը կոչանում, սիրելի հայրենակիցներ, կոչ չանում է, ուղղակի տեղեկացնում է, սիրելի հայրենակիցներ, ես Կիրակի օրը մասնակցել եմ Տեր Արամի կողմից մատուցող պատարագին։ Այն որ իմ նման հազարավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիներ գնում են այդ պատարագին ու գնալու են։ Այդ գիտես ոնց է։ Մեր նման քաղաքացիները իրանց գրպանի գումարն են ծախսում, որ այդ շարժանում են, այլ ոչ թե ձեր նման, տաշիրի, քոչոյի, բանի նման, սենց գումարները ստանում են ու այդ շարժանում։ Այդ է տարբերությունը։ Վարչապետի կողի մարդկանց, մեկ է տաշիրի, ամենամեծ հարգանքով մարդկանց նկատմամբ, ես մարդկանց հետ խնդիր չունեմ, ամենամեծ հարգանքով, բայց էդի ու պարզա, էդի ու բոլորից պարզա, որ քոչոն, որ օրը դադարեց 10 դրամ խաղացնելու, իր մոտը մարդ չի լինելու։ Քոչոն, որ օրը փող չխաղացրեց, այդ օրը քոչոյի մոտ կարող է մենակ լովի կլինի, պարզա իրա տղանա, ուրիշ ոչ ոք չի լինելու։ Տաշիրը, որ օրը դադարեց փող խաղացնելը, տաշիրի մոտ լինելու է, տաշիր աղբոր տղեն չի լինելու։ Տաշիր Սամվելի մոտ լինելու է իր աղջիկը, իր կինը, իր տղան, իր աղբոր տղեն է չի լինելու։ Այդ երեքն է լինելու, իր երկու զավակները եւ իր կինը։ Ուրիշ ոչ ոք չի լինելու։ Իր աղբոր տղեն էլ չի լինելու, հավատացեք։ Ոչ որ տաշիրը տաշիրա, որովհետեւ տաշիրը հարուստ է։ Տաշիր Սամվելին հարգում սիրում են, բացի իր ընտանիքի անդամներից։ Իր տաշիրը որ աղքատանա, զրոյի վրա նստի տաշիր Սամվելը։ Էլ իր կինը, իր երեխեքը, իր հոր, իր ամուսնու մոտ են անելու։ Բայց իր դաժե աղբոր տղեն է հեռանալու։ Դե հոպարին փող չունել, հոպարին շատ պետք կսա։ Հոպար ջան, հիմա հարուստ էիր, փող ունեիր, իմ հոպարն էիր։ Արևովը դերթվում էի։ Հիմա քասի բացել ես փող չունես, դու էլիս պետք չես։ Էտա, վերջի ճակատագիրը էտա լինելու։ Ասելիքս ի՞նչ է։ Իրանք իրանց չեն կարող փրկեն։ Մեկը նի Տաշիր Սամվել փրկի, մեկը նի Քոչո փրկի, մեկը նի Սերժիկ փրկի։ Արա, ձեր տերերը իսկ իրանք իրանց չեն կարող փրկեն։ Մեկն էլ իրանց փրկի, ձեզով պետք է փրկի։ Ասելիքս սա ձեզ տես այնքանին հարգանքը իմ սերը մեծա ձեր հանդեպ, որպես հայ, դեմա ինչ որիս ենք, կապ չունի ով ինչ քաղաքական ուղղություններ ունի, անկախ այդ ամեն ինչին հայ ենք, դες իմ հայրենասիրությունը այնքան մեծ է, որ ես ուղղակի ձեզ ուզգուշացնում եմ, ժողովրդավարության կարմիր գծերը չանցնեք, ուղղակի չանցնեք, սա խորհուրդ ձեզ, կընդունեք, Կասեք արա դες ինչ ասում արես պետությունը մեր դեմը խաղ չկարարա մենք կարես քուչի տղեկ կարա բա մենք կարեք տղեկն ենք կարա որ արա հələ մենք ոնց ուզենք են ձևել կանենք սրանք ով են նրա որ մեզ ասենք ամեսյանեն հա դուք գցելու եք ձեր ոտի եւ շատ ցավոտ ալին դուք արդեն գցել եք ու այս խոսքերի լրջության վրա այս 8 տարվա ընթացքում ով կասկածել է Դուք այդքան համարձակություն չունեք բարձրաձայն արտահայտվելու, բայց դուք ձեր մեջ էդի կհաստատեք։ Այս խոսքերի լրջության վրա ով կասկածել է այս 8 տարվա ընթացքում, այո, գցել է իր ոտին եւ շատ ցավոտ է եղել։ Եվ դա լինելու է շարունակական բնույթ։ Իհարկե, քաղաքակիրթ մակարդակով։ Աստված մեզ հետ ամեն ինչ լավ է լինելու։ Այո, մենք բարձր պատասխանատվությամբ եւ հարգանքով ենք ընդունում իրական Հայաստանի իրական առաջնորդ Նիկոլ Փաշինյանի կոչերին եւ Տեր Արամի կոչերին եւ բարձր պատասխանատվությամբ մասնակցել են Կիրակի օրը Տեր Արամի կողմից մատուցող պատարագին այս եկող Կիրակի ենք մասնակցելու հաջորդ Կիրակի ենք մասնակցելու եմի հաջորդ Կիրակի ենք մասնակցելու այնքան մասնակցելու ենք որ մի հատ գեղեցիկ օր Կիրակի Աստծո տունը այլևս ազատված լինի կտրիչ ծայրապետի եւ իր խուլիգան բանդայի ներկայությունից այդքան մասնակցելու ենք մեր սուրբ օջախը մաքրելու ենք այդ սրբապղծերից այդ 18 պելյուս տեսակից մենք մեր սուրբ օջախները
Աստծո տունը ազատելու ենք։ Ու այլևս չենք տալու կտրիժ Ներսիսյանի նման ուխտակրոնությունը խախտած շնացածին, որ Աստծո տունը հայ մարդու սրբությունը, հայ մարդու սեփականությունը օգտագործի թալանչիների շահերը սպասարկելու համար։ Չենք տալու կտրիժ ծայրապետ, բավական է տասնյակ տարիներով Աստծո տունը, որ դու օգտագործել ես թալանչիների, մարդասպանների, խուլիգանների, բանդիտների շահերը սպասարկելու համար, բավական է, բավարարվի այդքանով, բավական է, մենք հասկացել ենք, մենք գիտենք, որ դու տասնյակ տարիներով հայ մարդուն կրակած սպանածներին հնազանդ ծառայել ես, թալանչիներին հնազանդ ծառայել ես, մարդասպաներին, խուլիգաններին հնազանդ ծառայել ես։ Մենք գիտենք, որ դու Աստծո տունը, Աստծո տան մեջ թաքնված, Աստծո անվան տակ, Աստվածաշնչի անվան տակ, միլիարդավոր դրամներ, դոլարներ շորթել ես Թուրքից, ինչ որ եկեղեցիներ վերանորոգելու համար, բայց այդ փողերը օգտագործվել է քո անձնական հարստության համար, քո անձնական կյանքը վերանորոգելու համար, քո անձնական կյանքը եւ քո սիրուհիների անձնական կյանքը վերանորոգվելու համար օգտագործվել։ Մենք հո լավ գիտենք, ու տեսնում ենք, որ դու ոնց ես հնազանդ ոչ լեգիտիմ իշխանության առաջ ծառայություն մատուցել։ Մենք բայց լեգիտիմ իշխանության հետ չես համակերպվում եւ վերջ։ Ձայն Աստծո ձայն բազմած։ Այդ խոսքով ընտրված, այդ խոսքով ընտրված հայ մարդու սեփական իշխանության հետ դու չես համակերպվում։ Չէ, դիմակայում ես, լեզուդ ոտնեի տակ գցած դիմակայում ես։ Քեզ ուժեղ մարդու տեղ ես դրել, կտրիչ ծայրապետ։ Դու շատ բաղմանուց ենթարկվել ես քաղաքական սամասուդի, ուղղակի քո վրա խաբար չկա։ Դու ուղղակի ձգում ես, լեզուդ ոտնեի տակ գցած լեզվի տեստալի, ու ամեն մի քո կապրիզնություն, ամեն մի վարդյանը օգտագործում է քո դեմ։ Ես չեմ ուզում ավելորդ բառեր օգտագործեմ, բայց այն ավելորդ բառերը, որ ուզում եմ օգտագործեմ, բայց ինձ թույլ չեմ տալի, դա իրականություն է դառնալու։ Հայ առաքելական եկեղեցու հետևորդ հավատացյալ մարդիկ խուլիգան կտրիչ Ներսիսյանին չի ներելու եւ վերջ։ Աստծով ամեն ինչ լավ է լինելու։ Փառք Աստծո, էմոցիայի չտրվեցի, հանգիստ իմ խոսքս ավարտեցի։ Ամեն ինչ լավ է լինելու։ Այո, ամեն կիրակել մասնակցելու ենք Տեր Արամի կողմից մատուցվող պատարագին։ Ոչ թե մենակ ես, հազարավոր, տասնյակ հազարավոր հայ մարդիկ, հայ առաքելական եկեղեցու հետևորդ հայ մարդիկ։ Դե կտեսնեք։ Հայ մարդ իր առջև խնդիր է դրել, որ այլևս ոչ մի սրբություն, ոչ մի սուրբ օջախ, ոչ մի հայ մարդու սեփականություն պետք է արևանգության տակ չլինի։ Այս կտրիչ ծայրապետի կողմից հայ մարդը խնդիր իր առջև դրել է, որը քննարկման ենթակա չէ։ Ինչպես հայ մարդը իր առջև խնդիր դրեց, իհարկե Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի երկար տարիների տանջակի շնորհիվ, պայքարի շնորհիվ, աջակցությամբ եւ առաջնորդությամբ խնդիր դրեց, որ Հայաստանի Հանրապետությունը պետք է ազատվի Ղարաբաղյան խուլիգան մաֆիայից ռոբասորժական կլանից։ Հասավ իր նպատակին։ Հիմա էլ հայ մարդը խնդիր ա դրել, որ Աստծո տունը, հայ մարդու սրբությունները, հայ մարդու սեփականությունները պետք է ազատվեն կտրիչ Ներսիսյանից եւ իր խուլիգան բանտայի արևանգությունից։ Ու դա տեղի է ունացել։ Կտրիչ Ներսիսյանը լանթի նման Ներսիսյանա գնոմենյանա գալի, դիմակայմա լեզուն ոտների տակ գցած դիմակայմա։ Ամեն կիրակել մասնակցելու ենք, ես նորից կոչ եմ անում եւ խորհուրդում եմ այն ուղղորդված իրենց համարցակ մարդու տեղ դրածներին չհամարցակվեք ժողովրդավարության կարմիր գծերը անցնեք, որովհետեւ չեք ներվելու։ Դա ձեզ քաղաքակիրթ մակարդակով զգուշացում։ Ով ոնց ուզում է, թող ինձ հասկանա։ Մենք մեր ասելիքը հստակ ասում ենք։ Աստծով ամեն ինչ լավ է լինելու։ Բարի գիշեր ձեզ։